5 օր շարունակ Ջերմու քաղաքում Սյունիքի մարզի աշակերտական խորհուրդների ցանցի անդամները մասնակցում են ամառային ճամբարի։ Մենք ենք մեր ապագան ճամբարի հիմնական նպատակն է միավորել Սյունիքի աշակերտական խորհուրդների ցանցի երկու հիմնադիր հատվածներին եւ հնարավորություն տալ համատեղ քննարկել իրենց ռազմավարությունը, մշակել 2013-14 թվականների համատեղ գործողությունները։ Մենք առանձին աշխատեցինք Սիան Գորիս տարածաշրջանի եւ Կապանի տարածաշրջանների հիմնադիր ուրեմն աշակերտական խորհրդների ներկայացուցիչների հետ։ Եվ այս ճամբարը նպատակ ուներ այդ երկու հատվածների ինտեգրումը, միավորումը։ Ճամբարին մասնակցում են 45 երեխա Սյունիքի մարզի քաղաքային ու գյուղական համայնքներից։ Ավագ դասարանների աշակերտների համար կազմակերպել են ոչ միայն մասնագիտական դասընթացներ, նաեւ հնարավորություն են ունեցել հանդիպել հասարակական կազմակերպությունների, լրատվամիջոցների, տարբեր կառույցների ներկայացուցիչների հետ, ծանոթանալ մարզում տարվող հասարակական տնտեսական աշխատանքներին։ Մեր խմբով աշխատել ենք տարբեր փորձագետների հետ, նրանցից ստացել ենք շատ խորհուրդներ, որոնք մեզ շատ են օգնել խմբային աշխատանքների հարցում։ Այս սեմինարները նաև մեզ հնարավորություն է ընձեռում, որպեսզի ծանոթանանք տարբեր համայնքներում իրականացվող աշակերտական խորհուրդների գործունեության մասին։ Մենք մեր ճամփարի ընթացքում սովորեցինք ծրագիր մշակելը եւ հիմնականում փորձում ենք մեր համայնքներում բարձրացնել կրթական մակարդակը։ Ուրեմն փորձում ենք մեր համայնքներում ստեղծել գրադարաններ իր համապատասխան նյութերով եւ փորձում ենք բարձրացնել երեխաների եւ թե համայնքաբնակների կրթական մակարդակը։ Ճամբարականներն ունեցել են հետաքրքիր առօրյա բազմաթիվ մշակութային ժամանցային միջոցառումներ, խաղեր։ Ճամբարը կազմակերպել է World Vision-ի Սիսիանի տարածքային զարգացման ծրագրերի եւ ԳՈՒՄ հասարակական կազմակերպության կողմից աշխատանքային խմբի ուշադրության կենտրոնում երեխաների ֆիզիկական, մտավոր եւ սոցիալական հմտությունների զարգացումն է։ Իրինա Յոլյան, Արտուր Նուրիջանյան, Գորիսից, Երկիրն այսօր։